Արտագաղթական խելու դաշնակցության ծրագիրը իրականություն կդառնա միայն մի դեպքում, եթե իշխանությունը ցանկանա, համոզված է ՍԴՀԿ ատենապետ հակպատգամավոր Լյուդմիլա Սարգսյանը։ Իշխանությունը, եթե ցանկություն ունենար կանխելու արտագաղթը, կարծում եմ, որ գոնե բարեփոխումների ընթացքը սկսել։ Իշխանությունը բարեփոխումների ընթացքը սկսել է դեռ մի բան էլ ավել, ակտիվ շարունակում է պայքարել արտագաղթի դեմ, վստահեցնում է ՀՀԿ պատգամավոր Հովանես Սահակյանը։ Այն գործողությունները, որ այսօր տեղի են ունենում, վկայում են նրա մասին, որ մենք ոչ միայն պատրաստ ենք, այլ նաև իրականացնում ենք այդ բարեփոխումները տարբեր ոլորտներում։ Իսկ աջակցի իշխանությունը ՀՅԴ-ի ծրագրի իրագործմանը այն դեպքում, երբ արտագաղթը կանխելու միակ ելքը դաշնակցությունը համարում է իշխանափոխությունը։ Ծրագրի մեջ կան բազմաթիվ դրույթներ, որոնք նաև մեր ծրագրից են, մենք կիսում ենք այդ տեսակետները, բայց նաև կան խնդիրներ, առաջադրած այլ տեսակետներ, որոնք մենք չենք կիսում, դա քննարկման ընդհանուր եզրեր գտնելու, ընդհանուր դաշ բերելու խնդիր է։ Արտագաղթի հարցում իշխանության եւ դաշնակցության ընդհանուր եզրեր գտնելու հավանականությունը Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը քիչ հավանական է համարում։ Ես բարի ժպիտով եմ վերաբերում նման գործակցության հեռանկարին, որ իշխանությունը կարող է գործակցել ինքն իրեն վերացնելու հարցում որևէ մեկի հետ։ Միջդեր ՍԴՀԿ ատենապետ Լյուդմիլա Սարգսյանը այլ կարծիքի է։ Նա չի բացառում իշխանության եւ դաշնակցության համագործակցությունը։ Ես կարծում եմ, որ լեզու կարող են գտնել, նախ չմոռանանք, որ դաշնակցությունը վաղուց է ազգային ժողովում եւ կարողանում է ինչ որ հարցեր առաջ տանել։ Հնարավոր կլինի արդյոք առանց իշխանության միայն ընդդիմադիր ուժերի ու հասարակական սեկտորի համախմբմամբ արտագաղթը կասեցնելու հարցում հասնել ցանկալի արդյունքի։ Արմեն Ռուստամյանը 3 վստահեցրեց։ Այո։ Եթե մենք հասարակությունը, քաղաքացիական հասարակությունը այս խնդիրների շուրջ համախմբվի, իշխանությունները ստիպված են անելու այն, ինչ որ այդ համախմբումը պահանջում է։ Իսկ խորհրդարանական ընդդիմադիր ուժերը տարակուսում են։ Ես չգիտեմ, մինչև հաջորդ ընտրություններ որևէ քաղաքական ուժ կամ ոչ իշխանական քաղաքական ուժերը գործակցելով կունենան հնարավորություն այնպիսի ազդեցություն իրականացնելու, իրագործելու, որպեսզի քաղաքական մեծամասնությունը հարկադրված լինի հաշվի նստելու։ Բազմիցս համախմբվել ենք, բայց չմոռանանք, որ իշխանությունը ազգային ժողովում ունի բացարձակ մեծամասնություն, եւ միայն անդիմության ցանկությունն ու ձայների քանակը բավարար չեն։ Չնայած տարաձայնությունների, թե ընդդիմադիր ուժերը եւ թե իշխանությունը պատրաստ են, եթե ոչ համագործակցել, ապա գոնե քննարկել ՀՅԴ-ի առաջարկած արտագաղթական խելու մասին 11 կետից բաղկացած ծրագիրը։